Ձեր պահանջը հավանաբար նույնն է, ես կխնդրեմ նշեք, թե ձեր երեխաները, ձեր եղբայրները երբ են զորակոչվել եւ ամեն դեպքում նաեւ ձեր պահանջն էլ ներկայացնեք, ինչու որոշեցիք։ Տղան ուղղակի հաճելի կլինի, որ մի օր շուտ գալն էլ ծնողի համար շատ մեծ դեր ունի։ Նաև ձեր ընկերները այստեղ հավաքված մյուս ծնողները նշեցին, որ անարդար է այդպես։ Որտեղ է այստեղ անարդարությունը։ Անարդար չի, եթե կարելի է բոլորը գան հավասարաչափ, դա ավելի հաճելի կլինի։ Ես էլ չեք ուզեմ իմ երեխային մի օր շուտ գրկեմ։ Իսկ այսպես գուցե ձեր այս բողոքը, ձեր այս պահանջը նաև 2024 թվականի զորակոչված ծնողների մոտ էլ առաջացնի եւ նրանք էլ որոշեն, այսպես նոր խնդիրներ չեն առաջանալու բանակում։ Չեմ կարծում, որ 24 թվի ծնողները նույն բանը կանեն, որովհետեւ այստեղ նույն տարիքի երեխաների մասին է խոսքը։ Այսինքն նույն տարիքի երեխաները կեսը գնացել են 2 տարով, կեսը տարի ու կեսով։ Տենց որ լինի կարող են 2029-ին էլ գան։ Չէ, ճիշտը որ մենք գիտենք էլի ոնց են կարել, նես անարդար պահ կա ստեղ։ Ճիշտ է 2007 թվականի երեխաների մասին է խոսքը։ Ամառ ձմեռվա պահն է, ընդհանրապես։ Ձեր մտավախությունը այստեղ ո՞րն է, արդյոք մենակ նա է, որ ձեր երեխային մի օր շուտ եք ուզում տեսնել, թե այլ մտավախություններ։ Չէ, որ մի օր շուտ ուզում եմ երեխայիս գրկեմ։ Բայց տեսեք, տարիներ շարունակ մեր ծնողները հպարտությամբ են, իրենց երեխաներին բանակ ճանապարհել եւ հպարտությամբ էլ սպասել են, որ բանակից միշտ ասում են, չէ, տղամարդ դարձած գալու է։ Հիմա ձեր խնդիրը Այստեղ հարցը տղամարդ դարձածը չի, էլի զինվորը եթե գնաց 3 օր ապրեց այդ կյանքում արդեն ինքը տղամարդ է։ Ես չգիտեմ, դուք ունեք տղաներ, զինվորներ, 3 օրն էլ է բավական տղաներին, հավատացեք։ Իմ տղան գնացել է արդեն ծառայումը 8 ամիս ու իր մոտ բավականին փոփոխություններ կան դեպի լավ։ Ես վստահ եմ իմ տղայի դաստիարակության, կարգապահության վրա, բայց մի օրը կարևոր է իմ համար։ Իմ տղան չգիտի, որ ես հիմա այս պահին այստեղ եմ, որովհետև չեմ ուզում, որ հիասթափվի։ Իսկ գուցե որ ասեիք նրան դեմ լիներ ձեր այս պահանջին, գուցե ինքը կարող է եւ դեմ լիներ, բայց չեմ ասել, որովհետև եթե չլինի, ես գիտեմ, որ կհիասթափվի երեխան։ Ես անձամբ չեմ ասել, չգիտեմ մյուս ծնողները տեղեկացրել են թե չէ, ես իմ տղային չեմ ասել, որովհետև գիտեմ, որ իմ տղան կհիասթափվի։ Նախարարից ինչ ակնկալիքներ ունեք հիմա Սուրեն Պապիկյանից։ Ուղղակի որ 18 ամիս դառնա 2007 թվականի գնացած ամառային ծառայողներն էլ հետը դառնա 18 ամիս եւ վերջ։ Ձեր աղջիկներն են։ Չէ, իմ աղջիկը նույնն է։ Տեսեք, ամիսներ առաջ Սուրեն Պապիկյանը նշել է, որ կոչ է արել ընդհանրապես, կոչ է արել մեր կանանց, որ գնան եւ բանակում ծառայող կանանց շարքերը համալրեն։ Դուք պատրաստվում եք, նաեւ աղջիկներ ձեզ եմ ասում, որպես երիտասարդ աղջիկներ, դուք պատրաստվում եք գնալ մեր բանակում ծառայելու։ Եթե պետք լինի, Իսկ դուք միանշանակ պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Չգիտեմ ֆիզիկականս ինչքան թույլ կտա, բայց պատրաստ եմ, ես նույնիսկ պատրաստ եմ պատերազմին 44 օրյայի գնալ, նույնիսկ դիմել եմ այդ հարցով։ 3 ամիս էլ կրճատեն, էլի մեր համար շատ լավ է։ Այստեղ կանգնած ոչ մեկիս էմոցիաները չեք կարող հասկանալ, եթե չեք ապրում այդ ամեն ինչը։ Իսկ դուք նույն խնդիրն է լրիվ։